Ինժեներիա, ռոբոտիկա, տեսողական արվեստ, երաժշտություն, աղբի վերամշակում, վերականգնվող էներգետիկա, օրգանական գյուղատնտեսություն, ռեսուրսների զարգացում, առողջություն, առողջապահական կրթություն, ֆիթնես, նույնիսկ կառավարում և կազմակերպչական գործ ու ֆինանսներ, նաև սոցիալական պատասխանատվություն, կարիերայի զարգացում ու ելի շատ ուղություններ կամ պարզապես գերազանցության կենտրոն։ Հենց այստեղ դպրոցի կիրճում լորու մարզի անմիջական կարիքներն ու ռեսուրսները ծրագրի գործարկման հիմքում են։ Տեխնոլոգիական վերապատրաստումն ու գործիքներն ակնթարթային կամուրջ են դառնում աշխարհի և Հայաստանի մեկուսացած գյուղերի միջև։ Հայաստանը մեծապես շահում է սրանից, քանի որ սմարթը ներդրվում է ամբողջ երկրում։ Սմարթ համայնքների միջև հաղորդակցությունն ու կապը զարգացում են ապահովում գիտելիքի փոխանակման և համագործակցության միջոցով։ Սմարթի ներդրումը խթանում է տնտեսության զարգացումն ու բարելավում բնակության կենսապայմանները։ Հանրապետության լրատվական դաշտը Սմարթի կենտրոնում ծանոթանում է Հանրապետության եզակի և առաջինը Լոռիում կառուցվող գերազանցության կենտրոնի հնարավորություններին։ Լուսինեն ու Լիլիթը կես կատա կես լուրջ չինարներից լավ են տիրապետում աշխատանքի ընթացքին, հողալցումից մինչև կոսմետիկ ընթացք անգիր գիտեն, անհամբեր են սպասում են բացմանը։ Կենտրոն այցելող ուշին աշխատանքների ընթացքին հետևող հյուրերին էլ իրենք են նաև ծանոթացնում, ինչ են արել այստեղ ու երբ կբացվի մարզի սպիտակ տունը։ Իհարկե սպասում եմ, և այդ սպասելիքները ինձ առիթ են տալիս, որ հետևեմ կառուցմանը, և քանի որ ես գտնվում եմ հենց դեպետում, ինձ միշտ հետաքրքրում է դպրոցի կառուցման ընթացքը, սպասում եմ և հաճախում այստեղ, ծանոթանում եմ, նաև հետաքրքրվում եմ, թե երբ հիմնականում պատրաստ կլինի և կբացվի դպրոցը։ Welcome of Smart Center. Հաճախել եմ անգլենի խմբակի, Accessing Depet, զարգացել եմ անգլենի իմացությունները ու հուսով եմ, որ այս Smart կենտրոնը, որ կառուցվում է, կգամ ստեղ, ավելի կխորացնեմ անգլեն գիտելիքները ու կդառնամ ստեղի ուսանող կամ չգիտեմ, միգուցե հաջող մի նաև դասադու կամ տենշոնվան։ Ուրախ եմ, որ այս Smart Center-ը կառուցվում է մեր գյուղի մոտ, այսինքն մենք հաստատ տրանսպորտի խնդիր չենք ունենա գնալ գալու, շատ ուրախ կլնենք, որ ես ու Լուսինեն միասին կգանք, կգնանք, հավես կանցնի շատ։ Ճարտարապետը Փոլ Կալուստյանն է, ով յուրահատուկ ճարտարապետական լուծումը Smart-ի ճարտարապետական հորինվածքն ու գաղափարին փոխկապակցված է, որը նաև ամրապնդում են բնության հետ կապը։ Կարևորագույն քայլը պատկանում է հիմնադրամի ղեկավարին Գարո Արմենին, ով ուղղակի տեսնելով այս բնությունը, տեղանքը սիրարվեց և հաշվի առնելով համայնքների դասավորվածությունը և հասանելիությունը հավասարապես բոլոր համայնքներին այս տեղանքի, որոշվեց, որպեսզի Դեպետ գյուղում կառուցվի Smart կենտրոնը։ Smart-ը գործիքների ու գերժամանակակից միջավայր տրամադրելու նպատակ ունի, համայնքներին էլ խրախուսում է գործի դնել իրենց ողջ ներուժը։ Գյուղի մարտահրավերների լուծումը կարող է նաև գաղափարական համագործակցության ու համապատասխան վերապատրաստումների ու նորական լուծումների խնդիրներ առաջ քաշել։ Հայաստանի մանուկների հիմնադրամի և Լոռու մարզի սերտ համագործակցության արդյունքում մարզում իրականացրած աշխատանքների ամբողջական հիմքն է նաև այս կենտրոնը, որի բացումը ստարերի հետևում չէ։ Նախատեսվում է մայիս ամսին վերջնականապես բացանել դռները արդեն շահագործման նպատակով, իսկ ոչ պաշտոնական բացումը արդեն վերջնական տեսքին ավարտին կհասցվեն աշխատանքները նոյեմբեր ամսվա վերջում։ Այն գալու է սպասարկելու տարածաշրջանի ամբողջ բնակչությանը, ապագայում նման կենտրոնների կառուցում ենթադրում է ամբողջ Հայաստանով մեկ։ Սա առաջին հերթին իր տեսակով հակաուրբանիզացիոն ամենամեծ պրոյեկտն է Հայաստանի պատմության ընթացքում, որովհետև նպատակ ունի 21-րդ դարի տեխնոլոգիաները, հնարավորությունները հասանելի դարձնելու առաջին հերթին գյուղական բնակչությանը, այսինքն գյուղերից մարդկանց կտրելու և կենտրոնացնելու քաղաքներում։ Դրա փոխարեն անցում է կատարվում ծառայությունները հասանելի դարձնելուն գյուղական միջավայրի բնակչությանը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը ևս մեծ ոգևորությամբ է սպասում Smart-ի բացմանը, Smart մարզում Smart գաղափարների կոչման համար իր ուրույն ու կարևոր դերն է ունենալու նաև Դեպետի Smart կենտրոնը։ Իրոք մեր մարզը ունի բոլոր այն հեռանկարները, որ մենք տեսնում ենք տեղեկատվական ոլորտում զարգացման առումով, ես համոզված եմ, որ դա նոր խթան է հանդիսանալու, էլ ավելի արագ տեմպերով զարգացնել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Շատ կարևոր է, որովհետև մենք այդտեղ
մասնագետներ ենք պատրաստելու, մենք կադրեր ենք պատրաստելու։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ոչ միայն մեր մարդում, այլ Հայաստանի Հանրապետությունում անկեղծ ասած գյուղական համայնքները դուրս են մնացել այդ պրոցեսներից և եզակի երեխաներ, որ կարող են իրենց ուսումը շարունակել կոնկրետ այդ ոլորտում, քաղաքները մի փոքր ավելի շահեկան վիճակում են և հենց դսեղ դեպետ այդ Խաշմերուկում կառուցվող Smart կենտրոնը տալու է հնարավորություն ոչ միայն մեր մարզի, այլ Հայաստանի Հանրապետության բոլոր գյուղական համայնքների համար, ինքը կտա հնարավորություն, որպեսզի մեր երեխաները ավելի մոտիկից ծանոթանան այն գաղափարին, ինչը մենք մի քանի տարի առաջ խոսեցինք և հիմա արդեն ավարտին ենք հասցնում։ Ես համոզված եմ, որ սա Smart գաղափարի ընթացքն է ընդամենը, ավարտը չէ, որովհետև մենք այս առումով դեռ շատ-շատ անելիքներ ունենք։ Այսպիսով Հայաստանի Մանուկներ հիմնադրամի Smart գաղափարը ոչ միայն հյուրերին Հայաստանից ու արտերկրից կբերի այստեղ, կգրավի, գլխավորապես նաև տեղաբնակների համար կարևոր դեր կխաղա Smart հնարավորություններին ավելի մոտ լինելու և իրենց մարզից ու համայնքից չհեռանալու հնարավորություն կտա այն հասցեից, որը լորվա սրտում է Դսեղի ու Դեպետի կիրճում։ Գերազանցության կամ Պիտակ Smart կենտրոնը լուսավոր հնարավորությունների ուղեցույցով տարի սկզբից կանցնի խելացի գաղափարների իրագործմանը։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Դեպետ։